Ու այսքան ժողովրդին անձրևների տակ, իրենց սրտի ճիչով, կանչով, մեզ էլ հետը համարում են նարկո բարոնների, գործակալների, էլ ինչ էր ասել, նման մի բան։ Գլխավոր մեղադրանքն է պատերազմ եք սալ։ Լավ, լավ, հիմա սպասեք, սպասեք, շուտ։ Այն մարդը, որ մեզ այդպիսի պիտակավորումներ է տալիս, լինելով երկրի ղեկավար, ես այն մարդը ասացնեմ, ոչ մի գրամ անդրադառնալու խնդիր չունի։ Չկա, իր ժողովրդին ահաբեկողը, իր ժողովրդին սուտ խոսողը, ստերով լցնող, դուք լրագրողներ եք, վերցրեք բոլոր ժամանակների, սկսած իր ընդդիմադիր ժամանակից, քիչ եմ նում ասել խորանից, այն Ալբանի, ազգային ժողովի ամբիոնից, այն ժամանակ, ուրեմն լավ, այդ ժամանակի խոսքերը վերցրեք, իր վարչապետեղակ ժամանակից սկսած, բոլոր ժամանակի խոսքերը համադրեք, այս ժամանակ եկեք մեզ բան ասեք, ես անդրադառնալու անկեղծ, ոչ ես, ոչ մեր ընկերները, ոչ մեկ, այդքան անդրադարձ անելու հարց չկա իր խոսքերին, ինքը մեզ վիրավորել է, հիմա էլ վիրավորումը, իրեն կողքի մարդիկ, ովքեր են դրանք, չգիտեմ էլ անգամ, անընդհատ այս ժողովրդին ինչ ասես ասեմ, ոգևորականներին ասեմ, ինչ անդրադառնալ։ Սա նշանակում է, որ չեք վերաբերվում ինձ, բայց արծա, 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 չեք վերաբերվ